1926 թվական Գանձագի գավառ, ծննդյան վկայական։ Ուշադրություն դարձրեք, փաստաթուղթը հայերեն է, Գանձագը նույն ինքը Գյանջան է։ Մի զարմացեք, խորհրդային Ադրբեջանում հայերեն ուներ պետական լեզվի կարգավիճակ։ Մոռացված փաստ է, սակայն փաստ է, խորհրդային Ադրբեջանում պաշտոնական լեզվի կարգավիճակ ունեին ոչ միայն ռուսերենը և թուրքերենը, այլ նաև հայերենը։ Իսկ ադրբեջանցիները, որոնք միշտ ամեն ինչով բարձենում են, նախապես օգտագործել են արաբական գիրը, հեղափոխությունից հետո մտցվել է լատինական և ապա ռուսական գրի հիման վրա կազմված այբուբենը։